Հիմա 24 News, մեկ տարի առաջ ստորագրվեց Արցախի Հանրապետության լուծարման մասին հրամանագիրը, ակնհայտ է, որ այն տեղի էր ունեցել առնվազն ուժի սպառնալիքի ներքո, ինձ հետաքրքիր է, արդյոք հնարավոր է այդ ստորագրությունը և ընդհանրապես փաստաթուղթը առոչինչ համարել, կարևորելով նաև այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ճանաչել է Արցախի տարածքային ներողություն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Արցախի Հանրապետությունը։ Հենց այդ պատճառով է ցեղասպանության ճանաչումը այդքան կարևոր է, որովհետև հիմա ցեղասպանությունը ինչ է, էթնիկ, չէ, խմբի, ինչ-որ էթնիկ խմբի ներկայացուցիչների դեմ հանցագործությունը, կապ չունի, անկախ հանրապետություն էր, օբլաստ էր, թե համայնք էր։ Հարցակումը տեղի ունեցել մարդկանց նկատմամբ, նույնը ենթադրենք Սուդանում, չէ, այսինքն ցեղասպանությունը տեղի է ունենում, երբ հարցակում է տեղի ունենում կոնկրետ էթնիկ խմբի նկատմամբ, նպատակ ունելով այն ոչնչացնել, վերացնել, նաև տեղահանել, տեղահանելն է ոչնչացման ինչ-որ մի ձև, ցեղասպանությունը չպահանջում սպանել, երկու ձև կա ցեղասպանության կատարված Լեռնային Ղարաբաղում, մասնավորապես հստակ կատարված, որովհետև հայերը ցեղասպանություն ասելով հիշում են 1915 թվականի դեպքերը, բայց այստեղ այլ հարակից հայեցակերպեր կան, որովհետև Հոլոկոստի ժամանակ այլ ձևով էին այդ ամենն անում և միլիոնավորներ էին սպանվել, բայց պարտադիր չի, որ սպանվեն, որ դա կոչվի ցեղասպանություն, առաջացնել այնպիսի պայմաններ, որոնք նպաստում են ոչնչացմանը, տեղահանելը այդ թվում, շրջափակումը չմոռանանք Լաչինի, Միջանցկի, կոնկրետ դա հենց առաջացնում է այդ պայման, բավարարում ցեղասպանության կատարման պայմանը, այն փաստը, որ բոլոր հայերը Լեռնային Ղարաբաղից գնացել են, շատ հստակ ցուցադրում է այն լուրջ բարոյական վնասը, որ հասցվել է, ինչ ասած մնացած վնասները, այսինքն պարտադիր չի, որ սպանվեին, որ դա ցեղասպանություն կոչվեր, ակնհայտ էր, որ մատիկ փախչում էին իրենց կյանքը փրկելով, ակնհայտ էր, որ կսպանվեին, եթե չփախչեին, հետևաբար թե ինչի նկատմամբ, ինչ միավորի նկատմամբ է դա տեղի ունեցել, ինչ տարածքի, ինչ ինստիտուտի կապ չունի, էթնիկ խումբն է կարևոր, կապ չունի ինչ իշխանության կամ ոչ իշխանական կառույցների, նույնպես չնայած նրա դեպքում ինչ իշխանական կառույցների կողմից, այսինքն սա է, ուզում պատասխանեց, շատ կարևոր է, որ հայերը հասկանան, որտեղ հիշողությունը լավակական, դուք ձեր պատերազմները վարել եք երկու անգամ մարտի դաշտում, իսկ հետո հիշողության մեջ, ցեղասպանությունը պատերազմ է բանակի և մարդկանց միջև, հետևաբար այն անարդար պատերազմ է, անհավասար պայմաններում 1915 թվականին հայերը անցել են այդ տարապանքով, սպանվել են ցեղասպանության ընթացքում, բայց բավարար տոկունություն են ունեցել վերականգնվելու և ցույց տալու, որ դա ցեղասպանություն է եղել, ունենք մի շատ հետարքիր տեսանյութ ֆիլմ, որը չգիտեմ ինչի չի ցուցադրվում ամեն օր Հայաստանում, շատ գեղեցիկ մի ֆիլմ, որ շատ հստակ ցուցադրվում է, թե ինչ է տեղի ունեցել, մի տեսա ֆիլմ, որը հիմնված է, ես չգիտեմ, Ավրորայի պատմությունը գիտեք թե ոչ, նա զոհ է եղել և նրա մասին ֆիլմ է նկարվել, նա իր պատմությամբ ապացուցել է այդ ամենը, ցույց տալով տարապանքը հայ ժողովրդի, նրա ընտանիքի հենց մի կողմից, մյուս կողմից շատ հետաքրքիր թե ոնց են բացատրել տեսաֆիլմում այդ ամենը, ինչ է տեղի ունեցել, սրան հաջորդում է արդեն ճանաչում, եթե դեռ ճանաչում 1918 թվականի ցեղասպանության առանցքային նշանակություն ունի, դա պաշտպանություն է ոչ միայն հայերի համար, այլև ամբողջ աշխարհի բոլոր ժողովուրդների, հիմա 2024 թվականին Հայաստանը պետք է հասկանա, հայերը պետք է հասկանա,
23 թվականի տեղ ունեցած ցեղասպանություններ եւ կարող է շարունակվել հենց Հայաստանում, Հայաստանի տարածքում։ Արտնոցեք։ Դեռ տեղի ունեցող ցեղասպանությունները հայտ է դադարեցնել։ Դա մեր ընդհանուր առաջադրանքն է։ Հետևաբար, կոպ 29-ի մասին գրեք, դադարեցրեք ցեղասպանությունը։ Ազատեք հայ պատաններին։ Առավոտյան մեկ անգամ բավարար է եւ ձեր գործընկերներին, ընկերներին, բարեկամներին, հայրենակիցներին հրավիրեք ամբողջ աշխարհից։ ԱՄՆ-ից մասնավորապես, որտեղ Twitter-ը ամերիկյան է։ Խնդրում եմ դարեք, մենք կարող ենք ձեզ օգնել, բայց դուք պետք է ակտիվ լինեք, դուք եք նրանք, ովքեր այդ ակտիվությունը պետք է ցուցաբերեք։